Manuel Turan Barroso. I believe that peace is possible. It is not only possible, immediately it's necessary. The European project was also built on the ashes of a terrible war. Do you think the European Union can and should play a more active role in promoting disability inclusiveness in Eastern Partnership countries and specifically in Armenia? The goal is not only to have a stronger relationship with these countries, but also, if possible, and sometimes it's not easy, to have better relations between themselves. Ես կարծում եմ նախապա իրենք պայմանավորվել էին, ով պետք է ինչ հարցեր տա, ինձ մոտ այդպեսի տպավորություն ստեղծվեց եւ որպեսի անակնկալի չգան հանգարց ոչ հաճելի հարցերի հետ։ Ես երկու հարց ունեի հղելու, ինձ մասնավորապես անհանգստացնում է ազգային ինքնատիպության կորուստի ռիսկերը, չնայած ես եվրոսկեպտիկ չեմ, բայց այդ մուլտիկուլտուրալիզմը, տոլերանտությունը եւ այդ մոտեցումները փոքր ազգերի համար, ինչպես որ մերն է, ես այդտեղ ռիսկ եմ տեսնում։ Եվ երկրորդ ատոմակայանի հետ կապված հարց է ուզում տամ, որովհետեւ ծրագրում նախատեսված է իրենց առաջարկներ, ճիշտ է կառավարությունը դեռ չի համաձայնվել, շուտապույտ թաղել ատոմակայանը։ Չնայած որպես էկոլոգ ես ատոմային էներգետիկան չեմ ընդունում, բայց մեր իրավիճակը այնպեսին է, որ այս բլոկադայի պայմաններում մենք տեսանք այն տարիները, երբ ատոմակայանը չէր գործում, ազգը պարզապես վերանում էր, եւ այն վնասը, որ մենք տվեցինք շրջակա միջավայրին Սևանի իջեցնելով անտառները կտրելով, դարձյալ մեծ ռիսկեր են Հայաստանի համար, ես ուզում եմ իրեն հիշեցնել, որ մեկ տարվա ընթացքում ընդամենը Վրաստանի տարածքում 90-ականների սկզբին Վրաստանի տարածքում Մարնեուլի շրջանում 32 անգամ պայթեցրեցին գազատարը։ Եվ իրենք, որ մեզ պարտադրում են հիմա ատոմակայանը փակելու կոմպենսացիոն, ինչ հնարավորություններ են ստեղծում Հայաստանի համար, ինչ են անում, որպեսզի բլոկադան վերանա։ Վրաստանը հենց որ հայտարարեց, որ Աբխազիայի հետ բանակցություններ է սկսում, որ որպեսզի գնացքի ճանապարհը բացվի երկաթուղին, Ադրբեջանը անմիջապես հայտարարությամբ հանդես եկավ, որ կփակի գազատարը դեպի Վրաստան, որպեսզի Հայաստանը հանգարճ չշնչի։ Այս պարագայում իրենք որևէ ջանք գործադրելու են, որ բլոկադան վերանա, հետո նոր ատոմակայանի հարց կնեն։ Հատկապես ճիշտ է, որ ասենք, էլի ոտուղի բան չէ, ուղղակի դահլիճում շատ են զարգացածում, դեր փոքրից ամեն հատվածի ցայն տալ։ Այդպես ակնհայտ որոշվածները ինչ դեր։ Գիտեք, դահլիճում մոտ 50 մարդ ձեր կերպ բարձրացավ, 50-ը միաժամանակ հնարավոր չէ ցայն տալ։ Խմբերով, ըստ խմբերի ընտրեցի շնորհակալություն։